Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, տողներ, խաչմերուկ հաղորդաշարի շրջանակներում շարունակում եմ հետաքրքիր հանդիպումներս և այս շաբաթ նույնպես շատ հետաքրքիր հյուր ունեմ ինձ հետ տաղավարում և խոսակցության թեման այս շաբաթ լինելու է գեղեցկությունը, մասնավորապես դիմահարդարումը, որովհետև Հայաստանից շատ տաղանդավոր և ճանաչված դիմահարդար է այստեղ կարճ ժամանակահատվածով և ես առիթը չէի կարող բաց թողնել և նրան չհրավիրել ինձ մոտ տաղավար, այնպես որ մնացեք մեզ հետ, սպասում հետաքրքիր զրույց և խորհուրդ եմ տալիս նամանավանդ կանանց և աղջիկներին ուշադրաբար լսել։ Վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, ինչպես արդեն սկզբում նշեցի, այս շաբաթվա մեր նյութը դիմահարդարումն է և ինձ հետ տաղավարում դիմահարդար Մարինա Ստեփանյանն է, ողջույն, բարի գալուստ, Միացյալ Նահանգներ։ Ողջույն, Սվետլանա ջան։ Շատ ուրախ եմ տեսնել քեզ այստեղ և տեսնել նաև իմ տաղավարում, ուրախ եմ, որ ստացվեց այս կարճ օրերի ընթացքում, որ գտնվում ես այստեղ մեր հարցազրույցը և միանգամից սկսեմ հետևյալ հարցից, արդեն մեծ տարիների փորձ ունես Հայաստանում աշխատելու դիմահարդար հարդարման բնագավառում և այստեղ էլ առիթ ես ունեցել տեսնել, շփվել տեղի դիմահարդարների ձեռագրերի հետ, նկատում ես տարբերություններ։ Այո, իհարկե նկատում եմ ոչ այն տարբերություններ, կարող եմ ասել, որ այստեղ դիմահարդարումը ավելի դիմահարդարում աղջիկները, որ սիրում են, ավելի համարձակ է, ընդգծված ոչ այն տարբերություն կա, ինչ որ մեր երևանյան աղջիկները ավելի խուսափում են, այստեղ ավելի շատ են օգտվում, ինչքանով որ ես տեսել եմ, ավելի շատ են գույները, ավելի շատ են փայլերը, ավելի շատ է թարթիչները, կա, ոչ այն տարբերություն կա։ Պարզ է, իսկ ինձ նաև հետարքում էր միշտ է արդյոք կա դիմահարդարման բնագավառում նորաձևություն ասվածը, կարելի արդյոք տեսնել մեկի դիմահարդարում, ասել սա նորաձև է կամ ոչ։ Այդքան էլ այդպես չի, հիմա բացատրեմ, օրինակ մենք մեկապ արտիստներս հետևում ենք նորաձևությանը, որովհետև ամեն մի նոր դիզայներ իր նոր կոլեկցիայի հետ նոր մեկապ է թելադրում, սակայն իհարկե չեն կարող դե ամբողջ վերցնում ենք ինչ-որ դետալներ, որովհետև կոնկրետ մեր հաճախորդների մասին եմ խոսում, երևանյան հաճախորդների մասին են, շատ նորաձև աղջիկներ ունենք, որոնք գալիս են, օրինակ ասում են Dolce & Gabbana Strelka եմ ուզում, կամ չգիտեմ ինչի, ես իմ ինչն եմ ուզում, ես ինչ գույնը, շտրիխներ կա, որ մենք իրոք վերցնում ենք, որ դա աբսուրդ կլինի, եթե ամբողջովի նույնը կոպի անենք, որովհետև դա բեմական դիմահարդարումը և առօրյա կյանքում հարմար չէ։ Իհարկե, բայց շտրիխներ կան, որ նույնիսկ մեզ է հաճելի, երբ որ ինչ-որ նոր, անընդհատ նորություններ, իսկ նորաձևությունը գիտեք անսպառ է, անընդհատ, ինչ-որ մի հատ նոր բան, ինչ-որ նոր շտրիխ, ինչ-որ նոր թեկուզ գույն մեզ թելադրում է մեր գործի ասպարեզում։ Իսկ պատահում է, որ ինչ-որ մեկը գա և ուզի ինչ-որ տեսակի շտրիխ կամ մեկապի տեսակ և դուք ասեք չէ, սա դիմագծեր ինչ չի սարվում և դա ինչքանով ճիշտ մոտեցում է հաճախորդի կողմից, երբ որ պահանջում են կոնկրետ տեսակի դիմահարդարում կոկարտիքով։ Դե գիտեք ինչ կա, միանգամից կոպիտ կամ միանգամից կոնկրետ չենք ասում, դա ձեզ չի ստանձի, որովհետև յուրաքանչյուրն է ներսում, մի գուցե մի քիչ վատ կա և այն, ուղղակի կարելի բացատրել, ոքո աչկերը փոքր են, պետք է մի քիչ մեծացնենք, կոնկրետ այդ շտրիխը ձեզ կփոքրացնի ձեր աչկերը, կամ ընտենց թեթև հեռուց մտենալ է փոքր, և մեծամասնակ բոլորը հասկանում են և լսում են։ Մարինա, այս օրինակ սեզոնային դիմահարդարման տարբերություն կա գարնան կամ ձմռան օրինակ։ Այո, կա, օրինակ հետևելով այս տարվան կարող եմ ասել, որ այս տարի ձմռանը նորաձև էին ավելի վառ ընդգծված շուրթերը, մուգ գույնի շրթներկը և ավելի թեթև աչկերը, կա, որ լրիվ հակառակնա, աղջիկները կամ որ սիրում են ակտիվ աչկեր ընդգծել և ավելի թեթև շուրթերը, ամբան օրինակ սիրում են գույներ, ավելի համարձակ են գույների հետ, փայլերի հետ,
մեր աղջիկները։ Եմ նկատել եմ, որ այս վերջերս ավելի ոչ փայլով շրջներկներն են նորաձև։ Դուք էլ եք նկատում, Երևանում էլ է նույնպես, այսինքն այն փայլը, որ առաջ օգտագործում էին շուրթերին, հիմա կարծես ավելի մատ գույներ են։ Այո, կան, կա այդպիսի բան, նախ սկսենք նրանից, որ ինքը երկար է մնում, և երևի դա է շատ ստիպում, որպեսի օգտվել հենց այդ մատ շրջներներից, քանի որ բոլորս գիտենք, մենք այն ազգն ենք, որ սիրում է խնջույքների գնալ վաղ և վերադառնալ ավելի ուշ և ավելի հարմար է լինում, և որ նա երկար դիմանում է, նա մանավանդ մեր հարսանիքներ, չգիտեմ Ամերիկայում ոնց, բայց գիտեք, Երևանում հարսանիքները սկսում են հարավության և վերջանում շատ ուշ։ Հաջորդ օրը կա։ Հաջորդ օրը, այո։ Մենք էլ ենք էստեղ այդպես տոնում և այո, իհարկե գերադասում ենք, որ դիմահարդարումը դիմանա ամբողջ օրվա ընթացքում։ Ինչ խորհուրդ կտաք, ինչ միջոցներ խորհուրդ կտաք, եթե նման դեպքում, քանի որ խոսեցինք խնջույքներից, հա, որպես խորհրդի տեսքով աղջիկներին, որ օրվա վերջում դեմքը հայլի պես չփայլփլի։ Ես ճիշտ ասած, այդպիսի խորհուրդներ չեմ կարող հիմա տալ, որովհետև եթե ես դիմահարդարեմ, այնպես պետք է անեմ, որ ընթացքում չփայլփլի։ Իհարկե կան այդպիսի անձեռոցիկներ, հատուկ անձեռոցիկներ, որոնք վաճառվում են հիմնականում Ամերիկայում, որոնք օրվա վերջում ուղղակի վերցնում են դեմքի փայլը։ Ուղղակի հիմա ֆիրման չեմ կարող նշել։ Գովաս չանենք, բայց շատ ճիշտ բան նշեցիր, որ որպես դիմահարդար արդեն պարտավորվածությունն ես այնպես դիմահարդարես, որ մարդը նույնիսկ չանգստանա այդ մասին։ Դա պրոֆեսիոնալիզմի մասին է խոսում, և խոսելով նաև պրոֆեսիոնալիզմից, մարդու գիտեմ, որ վերապատրաստում ես անցել նաև Իսպանիայում, այսինքն ոչ միայն Երևանյան դպրոցին ես ծանոթ, այլ նաև Իսպանիայում նույնպես դիմահարդար որպես դասընթացներ, և Ամերիկայում նույնպես սա ինձ համար բացահայտում էր, և ինձ հետաքրքիր է, ամեն երկրից ինչ-որ մի նոր բան քեզ համար վերցնում ես նման դեպքում, առհասարակ դիմահարդարը անընդհատ ավելի կատարելագործվող մի բան է, թե ինչ-որ սովորեցիր արդեն դա է և վերջ։ Ոչ, ուրեմն դիմահարդարը, ընդհանրապես ես շատ եմ սիրում սովորել, քաղել ամեն մեկից, ամեն մի կապ չունիով, նույնիսկ մարդ կարող է իր աշակերտից մի նոր բան սովորել, որ ինքը չի արել, ու միշտ ձգտում եմ ես սովորել, միշտ, ես ինչ հիշում եմ իմ ամբողջ կյանքում, սկսած ուսանողական տարիներից, վերջացրած մինչև հիմա, ու կապ չունի, որ ասպարեզում եմ, ու ինչով եմ զբաղում, ես սովորում եմ, ասենք թեկուզ եթե գնամ ինչ-որ մի տեղ հանգստանալու, պարտադիր պետք է նայեմ ինչ կուրսեր կան, ինչ ցուցահանդեսներ կան, ինչեր կան վերաբերյալ մեր նյութերի, վերաբերյալ վրցինների և այլն և այլն, միշտ կատարելագործում եմ ինձ, ու ընդհանրապես մարդ միշտ պետք է սովորի, ես չեմ պատկերացնում, որ ինչ-որ մեկը կարող է սահմանափակվի ունեցածով ու գիտելիքով, այդ անհնար է։ Շնորհակալություն, Մարինա, կշարունակենք մեր զրույցը գովազդից հետո։ Շարունակում եմ զրույցս դիմահարդար Մարինա Ստեփանյանի հետ։ Մարինա, առհասարակ գեղեցկությունը դա ի ծնե շնորված պարգև է, թե հնարավոր է այն ձեռք բերել մեր օրերում արդեն։ Ուրեմն, երբ որ փոքր է և այս գործի մեջ չէ, ինձ միշտ թվում է, թե դա ի ծնե է լինում, բայց հիմա կարող եմ ասել, որ ոչ, աղջիկները բոլորն են կարող են լինել գեղեցիկ, բոլորն են կարող են շտկվել, ու դա կապ չունի, դիմում են պլաստիկ խիրուրգիայի վիրահատության, դիմում են թեթև շտրիխների և այլ մարուկների, միջամտությունների, կարող եմ ասել, որ բոլորն էլ կարող են լինել գեղեցիկ, իհարկե ձեռքբերով է, ես այդպես եմ մտածում, իհարկե կան դեպքեր, բայց ես չեմ ճանաչում տգեղ աղջիկ, բոլորն էլ կարող են լինել գեղեցիկ։ Այո, ասում են խելացիկինը միշտ գեղեցիկ է, որովհետև ճիշտ մոտեցումը գտնում է իր դեմքին, իր մաշկին, և առհասարակ գեղեցկության կարևոր գրավականներից մեկն էլ հենց մաշկն է, չէ, մաշկի խնամքը։
Տարիքի հետ կապված մարդկանց դիմահարդարումը պետք է փոխվի քո կարծիքով։ Այո, իհարկե փոխվում է, որովհետև մեծ կինը չի սիրում շատ դիմահարդարում։ Այս տարիների փորձը ինձ ցույց է տվել, որ տարիքով կանայք սիրում են ավելի մեղմ, թեթև, գույներ, աչքի չընկնող, որովհետև տարիքով կինը կոմպլեքսավորում է, երբ որ նկարչություն է տեսնում վրա, իհարկե։ Ընդհանրապես ես բոլոր աղջիկներին իմ խորհուրդն եմ, ես շատ կցանկանայի, որ մեր հայ աղջիկները սիրեին խնամվել, որովհետև մեկ-մեկ գալիս են քո մոտ հրաշքների համար, բայց իրականում իրենք պետք է ուղղակի սիրեն իրենց ու սկսեն իրենց խնամել, թե մաշկը բուժել, թե ընդհանրապես տարիքային ինչ-որ մի հատ տարիք կա, երբ որ արդեն պետք է խնամես քո մաշկը, թե խոնավեցնող քսուկներով, թե չգիտեմ, հաճախելով մասնագետների մոտ, հետո նոր գան դիմահարդարման շտկել, արդեն ավելի ընկծելու գեղեցկությունը, որովհետև հաճախ լինում են, որ գալիս են, որ փակեն, ինչի փակեն, եթե կարող են բուժել։ Այո, լիովին համամիտ եմ ձեզ հետ, շատ ճիշտ նկատեցի, Մարինա, և ինձ նաև հետաքրքիր է, ինչ տենդենց է նկատվում հիմա պլաստիկ վիրատության շրջանում, որովհետև անընդհատ դուք քան որ շփվում ես աղջիկների դեմքերի հետ, շատ կնկատես դա, արդյոք օգնում է պլաստիկ վիրաբուժի դիմաց դեմքը դիմահարդարվելուն, թե ոչ, հեշտացնում է ավելի գործես վերջին շրջանում։ Դե հիմնականում ենք այնպեսի դիմահարդարում ենք անում, որ համարյա թե հավասար է պլաստիկ վիրաբուժության կոնկրետ այդ պահին, որովհետև անում են կոնտուրինգ, ինչպես անգլերենով դուք եք ասում, դեմքի կոնտուրինգ, որ ամբողջությամբ թե քիթը, թե այտերը, թե ճակատային, թե դնչային հատվածը ձևափոխում ենք, բայց իհարկե նկատել եմ, որ աղջիկները դիմում են ու շատ ճիշտ են անում, որովհետև այս լուսավոր դարում պետք է բոլորը իրենց թերությունները ինչքան հնարավոր է, այո, դե իհարկե հիմնականում քթի վիրահատություն են հայերը դիմում, ու իմ կարծիքով ես դեմ չեմ այդպեսի դիմում։ Դրական ես վերաբերվում, իհարկե ամեն ինչը չափի մեջ, այնպես չէ, արդեն ցանկացած բանի, լինի դա վիրահատությունը կամ դիմահարդարումը, չափը գերազանցել արդեն էսթետիկական հաճույք չի կարող պատճառել դիմացին, ով որ այդ պահին տեսնում է այդ դեմքը։ Իհարկե լինում է, երբ որ չափը կորցնում են, իսկապես նայում ես, տեսնում ես, որ մարդը ինչ-որ հոգե վիճակը իրան ստիպում է, որ կանգ չի կարողանում, դա իհարկե դա արդեն բժիշկների սխալներն են, դա չեմ ուզում Մարանա։ Համաձայն եմ լիովին, ես նաև մեր հեռուստատողների հետ կցանկանայի բացահայտել այն հանգամանքը, որ Մարինան ոչ միայն դիմահարդար է, այլ նա մասնագիտությամբ իրավաբան և դիվանագետ է, իրավաբան, դիվանագետ, սա շատ լուրջ մասնագիտություններ են երկուսն էլ, և երկուսն էլ ավարտել ես փայլուն, հիմա դիմահարդարման մեջ ես, ինչպես ստացվեց այս կտրուկ փոփոխությունը։ Ասեմ, տարիքային երևի մտածելակերպս փոխվեց, որովհետև երբ որ հիշում եմ ինձ ուսանողական տարիներին, միշտ երազում է իրավաբան դառնա, ինչ որ ինձ թվում է, թե մեծ բաներ կարամ փոխեմ այս կյանքում, հետո երբ որ արդեն ընտանիք կազմեցի, հասկացա, որ նախ սիրում եմ այս գործը, երկրորդն էլ ավելի կանացի, ավելի մեղմիկ, չգիտեմ, հիմա ապրում եմ դիմահարդարմամբ, ու ինձ թվում է, թե երբևիցե ուրիշ մասնագիտություն չեմ էլ ունեցել, ամբողջովին տրվել եմ այս գործին։ Ահա, դու այ հրաշալի ձևով հասցնում ես համատեղել ընտանիքը, երկու հրաշք երեխա ունես, լավ ընտանիք և մասնագիտությունը ներկայիս, այ ինչ խորդ կտաս բոլոր այն երիտասարդ աղջիկներին, որոնք ցանկանում են ոտք դնել այս ասպարես, սկսել դիմահարդարմամբ զբաղվել, դիմահարդարությունը որպես մասնագիտություն վերցնել, հեշտ է արդյոք, որովհետև ես գիտեմ, որ դա օրինակ կանգնած աշխատանք է, երկար ժամանակ ոտքի վրա, առավոտյան շատ վաղ արթնանալ, շաբաթ կիրակի չկա, խնդրեմ դու խոսիր այդ մասին։ Շաբաթ կիրակի չկա, նախ պետք է հարմարվես հաճախորդի տրամադրության հետ, որը ամենակարևորն է, պետք է տանես նրա քմահաճույքները, կոպիտ ասած, լինում են օրեր, երբ որ իրոք հաճախորդը շատ ներվային է լինում, ու իր տրամադրությունը ազդում է արդեն քո վրա, ինքն էլ չգիտի, թե ինչ ա ուզում, ինչ է իրեն սազում, ամեն ինչ իհարկե ինձ թվում է, ու յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր ասպարեզում պետք է մի փոքր հոգեբան լինի և համբերությամբ զինված լինի, այո,
Իսկ ընտանիքը ինչպես է մամատեղում, գիտեք, յուրաքանչյուրին պետք է երբեք ինքը իր անձը չկորցնի, երբեք զոհ չգնա ընտանիքին և ընտանիքը զոհ չսարքի աշխատանքին, եթե մի քիչ խելացի լինես, երկու կորցնել անպայման երկու, այսպես ասած, կյանքն էլ կարող ես համատեղել, որովհետև իրականում իմը կյանքը, ես ամբողջ օրը անցկացնում եմ իմ կոլեգաների հետ, օրվա մեծ մասը հիմնականում մենք իրար հետ առավոտը 7-ից, մինչև 3 ժամ, այո, այդ գործի մեջ եք, բայց հաճելի գործ է իմ կարծիքով, որովհետև նախ մի քիչ իր մեջ ունի արվեստի հարկ, ինչի է դա արտիստ, որովհետև դա որոշ չափով նաև, այո, նկարչություն է, բայց այսենք դեմքի վրա մարդու, այնպես որ արվեստի հետ կապված աշխատանք է, եւ նաև լավ այն է, որ լավ առիթների համար եք մարդը նախապատրաստում եւ նրանց տոնական տրամադրությունն էլ որոշ չափով կարող է նաև փոխանցվել դիմահարդարին, լավ առիթների ճանապարելով մարդկանց, հետո էլ նրանց էմոցիաները նկարների միջոցով հետ հաճախորդի հետ, երբ որ մի հաճախորդի հետ անում ես նրա նշանադրության մեյկափը, անում ես նրա հարսանիքի մեյկափը, նրա երեխայի առիթի մեյկափը, արդեն ոչ ընտանիք են դառնում, այո։ Շնորհակալ եմ հետարքիր զրույցի համար, Մարինա, ես հաջողություն եմ մաղթում քեզ թե Հայաստանում և թե այստեղ քո աշխատանքում, գիտեմ, որ աշխատում ես շատ ու շատ հայտնի մեր արտիստների, երգիչների հետ և վստահ եմ, որ այստեղ նույնպես մեծ հաջողություններ կլինեն։ Սիրելի հեռուստադիտողներ, դե ինչ, այս շաբաթվա համար նախատեսել էինք այսքանը, նախքան հաղորդում ավարտելը նշեմ նաև, որ այսօրվա իմ գեղեցիկ դիմարդարման համար ես շնորհակալ եմ Մարինային, սա նրա աշխատանքն է, դե ինչ, իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ, հաջողություն։